Ալեն Սիմոնյանը հայտարարել է, որ եթե այս կիրակի ընտրություններ լինեն, ապա իշխանությունը կրկին 50+ ձայն կհավաքի։ Ղալաթ արել Ալեն Սիմոնյանը։ Ալեն Սիմոնյանը ղալաթ է արել։ Ինձ թվում է, այո։ Իմ կարծիքն է, չէ՞ ուզում։ Մենք ոչ կընտրենք, ոչ էլ կգնանք։ Ես իշխանության համար, եթե ծնունդով էս երկրից է, թող իրանք ըլլան։ Ով որ ծնվել է ստեղ։ Կարող է վեր ընտրվի, ես ինչ իմանամ։ Միգուցե, ինչ կա, որ ինչ եք զարմանում։ Զարմանալու ոչինչ չկա։ Ես ինքս չէ երևի։ Բայց զարմանալու ոչ մի բան չկա հիմա, ինչ կա։ Ինչ եք կարծում, իշխանությունը վերընտրվելու շանս ունի, թե ոչ։ 90%-ով այո, ընտրել եմ ու էլի կընտրեմ, որտեւ ուրիշ ալտերնատիվա չկա իմ աչքերով։ Որտեւ ուրիշ մարդ չկա։ Ոչ թե ինքը լավն է, այլ ուրիշը չկա։ Վсё։ Չգիտեմ։ Ես արդեն ոչ մի բանի չեմ հավատում, բայց ուզում եմ, որ լավ լինի Հայաստանում։ Շատ եմ ուզում, արդեն հոգնել ենք։ Կայունություն ա պետք, կամ էս կողմ, կամ այն կողմ, չգիտեմ։ Վստահ եմ, որ եթե ընտրությունները նույնիսկ այս ուրբաթ լինեն, էլի Քաղաքացիական պայմանագիրը հաղթելու է այդ ընտրությունները հանրապետության։ Հա ջան։ Մեծամասնությամբ։ Ես վստահ եմ, որ այո, 50+1%-ով, իսկ 2026 թվականին մոտ կարող է նույնիսկ ավելի շատ տոկոսով։